Ալե Իշոմա Զուրջը ասված, որ մարդն ապրում է այնքան, ինչքան հիշում են։ Մխիթարային անվանել են դրսում դուխավիկ մխող, հա, եւ ինքը եղել է այսպես թաղի սիրված, արգված, ինչպես ասում են, տղա։ Այ դուք երբեք առիթ եղել եք դրսի մխիթարին ճանաչել։ Չէ։ Հերոս Վրդու հիշողություններով մեզ հետ կիսվել է 44 օրյա պատերազմի մասնակից Մխիթար Գալեյանի մայրը, Աստղ Գալեյան։ Ես գնացի Թաքուն ու մյա հաստաբուն ծառի հետևը պահկվել եմ ու հերվից տեսնում եմ, որ Մխիթարնա, մեկ էլ հեռախոսից զանգ է գալիս, վերցնում նույն տեսնում եմ Մխիթարնա ու ասում եմ մամաջան, այդ ծառի հետևից դուրս է։ Ինչ նախասիրություններ ուներ որդին խոհանոցում եւ կյանքում։ Ինքը քաղցրակեր էր։ Ու իր այդ քաղցր ուտելու ժամանակաշրջանը գիշերը։ Բացառիկ հանդիպում, ջերմ հուշերով եւ մաչելի բաղադրատոմս կազմված ընտանիքի անդամների ցանկություններից։ Մենք գաղտնիք ունենք, որ մինչեւ օրս էլ գաղտնիք է։ Մի տնից չենք, մի օրի ենք, Կիրակի 10-ից 10-ին երկրի եթերում։